TMG-ում ընդունելությունը սկսվել է։ Մեկնարկում ենք գրաֆիկական դիզայնի, մոշն դիզայնի, լուսանկարչության, մոնտաժի և գովազդային հոգեբանության նոր խմբերի դասընթացները։ Ձեր առաջին մուլտիմեդիա մասնագիտությունը 6 ամսում, դասընթացը 13 տարեկանից բարձր անձանց համար։ Մուլտիմեդիա ոլորտի մասնագետների պահանջարկը գնալով մեծանում է։ Դասընթացի շնորհիվ մասնակիցները կստեղծեն տարատեսակ վիզուալներ, լոգոներ, իլյուստրացիաներ, կերպարներ, ինչպես նաև կկարողանան մոնտաժել տեսանյութեր և լուսանկարել։ Դասընթացի վերջում ուսանողը կտիրապետի մասնագիտության այնպես, որ կկարողանա առաջին քայլերն անել աշխատաշուկայում։ Ժամանակն է, լրջորեն մտածեք ապագայի և մասնագիտական կողմնորոշման մասին։ Շտապեք գրանցվել, քանի որ մեր խմբերը փոքր են, մինչև 8 մասնակից յուրաքանչյուր խմբում։ Հարցերի դեպքում գրեք մեզ կամ զանգահարեք 099 844 002։